Այս նյութով ուզում եմ խոսամ ծառերի տեսակների, հատկապես այն ծառերից, որոնք թեկուզ շատ գովաբանում են իբրև արագ աճող ծառեր, բայց իրանց բացասական կողմը ավելի շատ է, ասենց ասեմ։ Խոսքը հենց կանադական բարվի կոչված ծառի տեսակից է։ Խոսքերիս մեջ ինչ որ միտում չկա, որ այդ ծառերը չտնկեք կամ եւ այլ եւ այլն, ես իմ կարծիքն եմ արտահայտում, իմ փորձից ելնելով եւ որպես հետևանքներ նյութ ստեղծելով ձեզ եմ ներկայացնում։ Ինչի եմ դա ասում, որտեւ շատ տեղերում, երբ որ կանաչապատման գործողություն ուզում է արվի, մեծ պուրակներում, դե բակերում ընդհանրապես պետք չի բարդի ունենալ, որտեւ իրանք շատ միջատների համար, վնասատուների համար, հիվանդությունների համար լավ բարենպաստ պայմաններ են ստեղծվում, որն էլ ստիպում է, որ կամ վատ հիվանդոտ չորուկներով վթարային ծառեր ունենաք այգում, կամ էլ ձեզ ստիպելու է, որ անդադ քիմիկատ օգտագործեք, իսկ կանաչապատման բուն նպատակն է, որ մարդու շրջապատը, տարածքը մաքրել եւ թթվասնով հարստացնել։ Խոսքս ուղղում եմ հենց այն բարդիների տեսակները, որոնք կանադական էլ կոչվում է։ Նորից եմ ասում, չեմ ասում չտնկեք, գիտեք, ոնց կուզեք, ես իմ կարծիքն եմ ասում, միշտ ես իմ բաներով տեսնելով, այս եզրակացության եմ եկել, որ այս ծառը մեր կլիմայի համար չի, հատկապես շոգ տեղերի համար։ Ինքը ամռանը տերևաթափել է լինում, չհաշված իր ворթ ու բլոշները, շատ աղբ ստեղծում, փայտը միշտ նուրբ է։ Հիմա էկրանը թեքեմ եւ միասին տեսնենք հետևանքները։ Ուրեմն սա այդ ծառա տեսակներից է։ Այս կանադական բարդին է, լայն տերևով, իբրև արագ աճող եմ ասում, իբրև, որտեղ մեր կլիմայական պայմաններում ինքը այդքան էլ արագ չի աճում։ Շատ ջուր է սիրում, շուտ ամառվա կես, այսպես կիսատերևաթափ վիճակ է լինում, միշտ տակը աղբ է լինում, միշտ սենց մատղաշի վեր, դե սա բոլոր ծառերն էլ լինում է, որ սենց հորաշի վեր են տալիս, օրինակ այս տարածքը բարդիներով պուրակ է սարքած, դե այս սպիտակը էլի համեմատած ոչինչ, էլի սա ավելի դիմացկուն ծառ է, սպիտակ քոքով բարդին, բայց էլի ինքը համարվում է բարդի։ Հիմա անցնենք բուն վերքին, նայեք, նկատեցի չոր զանգված, նայեք, չոր կեղև, նայեք, որտեղ բացենք, չէ, ձեռքիս ուղղակի գործիք չկա, այստեղ մոնտաժի աշխատանքի համար եմ եկել, որտեղը բացենք, սաղ միջատների, հեսա նայեք, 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 ինչ միջատ ասես, պահկվում է, ինչքան էլ բուժումներ ուզենաս անես, չոր կեղևի տակ ավելի շատ վնասատու է լինում։ Նայեք, օրինակի համար, նորից եմ ասում, ձեռքիս գործիք չկա, նայեք, սա պոկել եմ այս միջատներից պահկված։ Փայտի մակերեսը որ նայեք, երևում է, չէ, ասենք, ինչեր ա մեջը։ Նայ, սենց լավ, դե կարող է նյութը նայելով ասեն, դե ամեն հին ծառի մեջ էլ տենց բան ա լինում, պարզապես այս տեսակի ծառերը շատ ա վնասվում, միշտ ворթ ան գնում ինքը, միշտ քայքայվում ա, ու այս չոր կեղևները, ու հետո ինքը ուժեղ ա, թազա շիվեր ա տալի, վերականգնում ա, բայց այս բաները բարենպաստ պայման ա ստեղծում տարբեր հիվանդությունների, տարբեր վնասատուների։ Դու էլ կամ չես կարող էլ տիրություն անես, նայեք, թրթուրի բանա մեջը, մրջյունների բուն, չգիտեմ ինչ ասես, ինչն է ասածը, Ժորժ ջան, կանաչապատեք այնպիսի ծառերով, որոնք ավելի դիմացկուն են, ավելի ամուր են, ավելի երկարակյաց են, քամուց վթարային չեն դառնա, շատ քիմիկատներ չեն պահանջի քեզնից։ Այսքանը հիմնականում, Ժորժ ջան, էսի որպես օրինակ, որ ինքը շատ շուտ հիվանդացող, վնասվող ծառատեսակ է։ Մի խոսքով, լավ մտածեք, ճիշտ ծառեր տնկեք, խոսքս նորից եմ ասում, չեմ ասում այս ծառից մի տնկի, բայց վերլուծություն արա, ինչ ծառ ես տնկում, իրա արմատը ուր է հասնելու, ինչ դրական եւ բացասական հետևանքներ կամ արդյունք ես ունենալու։ Նյութի մասին այսքանն էր, ստեղծեք, արարեք, կանաչապատեք ճիշտ բուսականությամբ, ճիշտ պայմաններ ստեղծելով, որ երկարաժամկետ դրական լավ արդյունք ունենաք։ Այսքանը։